Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Նախ պետք է նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունում ներդրված է համաճարակաբանական դիտարկման համակարգ, ինչպես սննդային թունավորումների, այնպես էլ քիմիական թունավորումների։ Կոնկրետ քիմիական թունավորումների համակարգը գործում է 2015 թվականից, երևի թե սկսենք քիմիական թունավորումներից։ 2023 թվականի ընթացքում ունենք արձանագրված 890 դեպք քիմիական թունավորումների, դրանց մեջ առկա են ալկոհոլային թունավորումներ, այլ և չճշտված նյութերից թունավորումներ, դեղորայքային, թմրամիջոցներից թունավորումներ, թունաքիմիկատներից, խոտաբույսով թունավորումներ, օճառներից լվացող նյութերից և օրգանական այլ լուծիչներից։ 2024 թվականի մինչ այս օրը ունենք արձանագրված 887 դեպք, և եթե ընդհանուր նայենք դեպքերի վերլուծությունը, ապա մենք ունենք աճ այլ և չճշտված նյութերի թունավորումների առումով 1-2 անգամ, խոտաբույսով թունավորումների աճ ունենք 2-8 անգամ, ինչպես նաև թունաքիմիկատներով թունավորումների ցուցանիշը գտնվում է միևնույն մակարդակի վրա նախորդ տարվա համեմատ, և ընդհանուր առմամբ կուզենայի առանձնացնել թունաքիմիկատներով թունավորման կանխարգելմանը, կուզենայի անդրադառնալ, ինչպես նաև խոտաբույսերով թունավորումներից, քանի որ խոտաբույսով թունավորումները հիմնականում առաջանում են հիմնական պատճառ առաջացման, երբ մեծահասակ բնակչությունը հավաքում է տարատեսակ խոտեր, այսինքն խոտեր, որոնք կարող են պարունակել թունավոր նյութեր և օգտագործում է սննդի մեջ, փոքրահասակ բնակչության շրջանում առկա է, բավականին տարածված է գժախոտով թունավորումը, մի փոքր ուզում եմ ներկայացնել, գժախոտը, դրանք զանգակատիպի ծաղիկներ են, սպիտակ, որոնք բացվում են երեկոյան և փակվում ցերեկը, բավականին շատ լավ բույր ունեն և նաև քաղցր են, և հիմնականում այդ քաղցրության հաշվին է, որ երեխաները այդ ծաղիկների կոնկրետ փշերը, սերմերը փշի տեսքով են, այդ փշերը օգտագործում են սննդի մեջ և նաև հյուրասիրում են ընկերներին, թույնը բավականին, ուրեմն, մեծ ազդեցություն ունի, հիմնականում ազդում է նյարդային համակարգի վրա, կարող է առաջանալ երեխայի մոտ գալյուցինացիաներ և ընդհուպ նյարդային համակարգի լուրջ բարդություններ։ Ինչ հերաբերվում է թմրամիջոցների, պեստիցիդների, հա, թունաքիմիկատների թունավորմանը, ապա հիմնականում թունավորումները այհայտ են գալի, երբ թունաքիմիկատները օգտագործվում են պատրաստելուց և նաև օգտագործելու ժամանակ չեն կրում անհատական պաշտպանիչ միջոցներ։ Անհատական պաշտպանիչ միջոցներ չկրելու դեպքում դրանք կարող են առաջացնել լուրջ բարդություններ, և այդ իսկ պատճառով խորհուրդ է տրվում նախ անպայման կրել անհատական պաշտպանիչ միջոցներ, այն հագուստը, որով որ պատրաստվել է թունաքիմիկատը կամ աշխատել եք թունաքիմիկատների հետ, պետք է անմիջապես աշխատանքից հետո հանել և փոխել, ձեռքերը պետք է պարտադիր լվանալ, որպեսզի խուսափեք ուրեմն թունաքիմիկատներով թունավորումներից։